Այս անգամ առանց կոստյումի եւ գրքերի պաշտոնյաների եւ ուսանողների օրը սկսվեց ֆուտբոլով։ Ընկերական հանդիպումը նախաձեռնել է Հայաստանի երիտասարդական հիմնադրամը ուսանողների օրվան ընթառաջ։ Կարևորը ադրենալինա, հետաքրքիր զգացումներ են, բայց պարտվել չենք սիրում։ Թեև ուսանողներն ավելի մարզված են եւ պատրաստ, ազգային ժողովի փոխնախագահը կարծում է, որ պաշտոնյաները հաղթելու ավելի լավ հնարավորություն ունեն։ Մենք ավելի շատ գոլային պահեր ունենք, ցա ասեք։ Շատ ավելի, մի 4 անգամ ավելի շատ գոլային պահեր ունենք, բայց միշտ չէ, որ գոլային պահեր ստեղծելով կարող ես ֆուտբոլում հաղթել։ Առաջին խաղակեսում ուսանողները երկու գնդակ պաշտոնապես ուղարկեցին քաղաքական դարպասը։ Մեր հաղթանակը կլինի այն, որ մենք կարողանանք դիմակայել մեր այսօրվա ուսանողությանն ու երիտասարդությանը եւ նաեւ մեր խաղով ցույց տալ, որ մենք դեռ մրցունակ ենք։ Պաշտոնյաների եւ ուսանողների միջև ֆուտբոլային հանդիպումն անցավ երկրպագուների բուրըն աջակցության ներքո։ Խաղն էլ ավարտվեց ոչ ոքի 3-3 հոգուտ առողջ ապրելակերպի։ Գրիգոր Ավետիսյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։